Պարոն Բաբայան, նախ ներկայացնենք մեր արտաքին հարաբերություններում ինչ փոխհարաբերություններ ունենք, մենք ինչ գործողություններ ենք այս պահին իրականացնում, հատկապես գերիների հարցի հետ կապված։ Մշտապես նշվում է, որ միայն քարտեզների տարբեր ինչ-որ հարցերի վերադարձնելու դեպքում են ադրբեջանցիները պատրաստ մեզ վերադարձնել մեր ռազմագերիներին։ Մենք ինչ ենք անում այս ուղղությամբ, այս պահի դրությամբ, Արցախը ինչ է անում, ինչ քայլեր է ձեռնարկում, ինչ հանդիպումներ եք ունենում ընդհանուր։ Ու գիտեք, որպեսզի քայլեր ձեռնարկենք, մենք պետք է բնականին շատ լավ պատկերացնենք, ում հետ ենք գործում ենք, որովհետև տարբեր երկրների հետ բնական է, որ յուրաքանչյուր երկիրը իր յուրահատկությունն ունի և հարաբերությունները կամ այս կամ այն, այսպես քայլերը ձեռնարկելիս պետք է բազմաթիվ հարցեր աշխատեն։ Ուրեմն Ադրբեջանի ունենք մի երկիր, որտեղ հայատյացությունը միշտ եղել է կարևոր, այսպես ասած, գրավականը, այսպես փիլիսոփայությունը պետականաշինության առավել ևս անկախ Ադրբեջանում հայատյացությունը հիմնական, այսպես կարելի ասել, ուրակարգ ներից մեկն է Ադրբեջան։ Դրա համար այդ երկիրը խախտում է կոպտորեն բոլոր մարդասիրական, միջազգային մարդասիրական իրավունքի բոլոր նորմերը, գերիներին նա պարտավոր է և պատանդենին վերադարձել, պարտավոր է առանց որևէ նախապայմանի, բայց սա Ադրբեջանն է։ Այսինքն նման քայլերով փաստորեն խախտելով ամեն ինչ և տեսնում է, որ փաստորեն նման պահվածքը ներկայ դրությամբ միջազգային հարաբերությունները տեսնում է, որ անցնում է այսպիսի պատմածը, դժբախտաբար, և մենք պետք է իրատես լինենք։ Այդ է պատճառը, որ մեզ համար շատ կարևոր է, որպեսզի մեր գերիներին և պատանդերին մենք կարողանանք վերադարձնել օր առաջ, որովհետև մեզ համար յուրաքանչյուր մեր հարինակցի կյանքը ինքնին երևի ամենամեծ արժեքն է, պարզ է։ Հետևաբար արվում են տարբեր քայլեր։ Պարոն Բաբայան, միջազգային հանրությունը ինչու է այս հարցով ևս լռում, շատ պասիվ գործունեություն իրականացնում, մենք հատուկ կետ ունեինք համաձայնագրում, որով հստակ նշված էր, որ ռազմագերիները պետք է վերադարձվեն, ինչու է միջազգային հանրությունը որևէ ձևով չի արձագանքում, լռում է։ Որովհետև գիտեք, արձագանք կա, բայց այդ արձագանքը իհարկե մնում է արձագանքի մակարդակում, կա որոշ քայլեր, հիմնականում իհարկե կան նաև կառույցները, որոնք ավելի շատ են արձագանքում, կան կառույցները, որոնք առհասարակ անտարբեր են, բայց սա է իրականությունը, և մենք պետք է իրատես ունենք, որովհետև աշխարհակրթականությունը երբեմն ավելի մեծ, շատ ավելի մեծ, անհամեմատելի ավելի մեծ կշիր ունի, քան իրավունքը, քան բարոյական նորմեր, սա փաստ է, և մենք չպետք է դրանից այսպես մոռացության մատնենք այս հանգամանքը, թե չէ մեր քաղաքականությունը լինելու է ոչ այսպես արդյունավետ և իրականությունից հեռու, իսկ սա ընդունելի հատկապես մեր պես երկրում, մեր պես տարածաշրջանում գտնվող երկրի համար։ Հետևաբար սա իրավիճակը իհարկե հիմնական շեշտը այստեղ դրվում է ռուս խաղաղապահների, ռուսաստանի միջնորդության վրա, թեպետ եղել է նաև ԱՄՆ-ի միջնորդությունը, դուք գիտեք, որ Հայաստանով երբոր տեղափոխվեցին, վերադարձան, ուրեմն տուն մի խումբ մեր հայրենակիցներ, բայց հիմնական գործունեությունը իհարկե այս ուղղորդում իրականացնում է Ռուսաստանի Դաշնությունը, թեպետ որոշ միջազգային կազմակերպությունը և դա կարմիր խաչը նույնպես մեր գործունեությունը իրականացնում, այցելում է այդ գերիներին, բայց իհարկե առանց Ռուսաստանի Դաշնության ներգրավման և անմիջական մասնակցության գրեթե անհնարի կլինի որևէ մեկին այնտեղից դուրս բերել, այսինքն ավելի մեծ այսպես աջակցություն պետք է լինի միջազգային համայնության կողմից այդ մարդասիրական հարցը կարգավորելու համար։ Պարոն Բաբայան, առաջիկա ինչ սպասել մեր ռազմագերիների հարցի հետ կապված, արդյոք մենք նորից պետք է ինչ-որ բան տանք, որպեսզի մեր ռազմագերիները վերադարձրեն, նույն ականապատ քարտեզներին է վերաբերվում, չգիտեմ, ինչ-որ Գեղարքունիքի մարզի, Սյունիքի մարզի այդ հատվածներից ադրբեջանցիները չեն հեռանում, ինչ-որ տարածքներ են պահանջում, արդյոք մենք պետք է ինչ-որ բան նորից տանք մեր ռազմագերիների վերադարձնելու նպատակով։ Գիտեք, մենք պետք է աշխատենք, որպեսի ամեն ինչ անենք, որպեսի իսկապես այդ մարդկանց կյանքը պահենք, բայց նաև շատ կարևոր է հաշվի առնել
օտանության համակարգը եւս։ Ուհ։ Ինքը շատ բարձր հիմնախնդիր է, շատ ասես մեծ ծանր եւ շատ ասես ցավալի երկընտրանք է, հասկանում եք։ Բայց դեմոս Ադրբեջանի մենք այդպեսի եկինք։ Եվ երբ որ ադեկվատ չէ գնահատում, ով է քո դիմացինը, միշտ լինում է ողբերգություն։ Ուհ։ Դրա համար պետք է պարզապես ամեն ինչ անենք, որ վերադառնան մարդիկ եւ ամեն ինչ անենք, որպեսզի նաև մեր անվտանգային համակարգը այն սպեսիալի թույլ չտանք, որպեսզի այնպիսի իրավիճակ ստեղծի, որ հակառակորդը թշնամի, կայթակղվի և նորից ինչ-որ կարելի դի։ Եվ պան Բաբայան, մենք Հայաստանի Հանրապետությունում արտաքին գործերի նախարարություն չունենք, չունենք փոխարտ գործնախարարներ, նշանակված չեն, հեռացել են։ Նախարարն ասել է, որ ոչ իշա Հայաստան ինչ-որ փաստաթուղթ էր պատրաստում իշխանությունը ստորագրել, հիմա մենք չունենք արտաքին գործերի նախարար և կազմ։ Սա ինչ վտանգի առաջ կարող է դնել մեզ, կամ մենք չունենք բանակցող, սա ինչ խնդրի առ, ինչի մասին է խոսում։ Գիտեք, իհարկե, կարծում եմ, սահմանված ժամկետում պետք է, որ ձևավորվի նաև, այսինքն ղեկավարական շամակի նաև այդ նախարարությունը, որովհետև սա առանցքային նախարարություն է, և սպասենք, տեսնենք, շատ կարևոր է, որպեսզի լինի բանիմաց, հայրենասեր, այսպես կազմ, որ ավելի էֆեկտիվ և ավելի ճիշտ, այսպես մեր շահերը պաշտպանեն։ Պան Բաբայան, Արցախում հիմա լարված է, լարված չէ, ինչ իրավիճակ է, որովհետև մի ժամանակ առաջ բողոքի ակցիաներ էին ընթանում, նախագահի հրաժարականի պահանջ կար, ինչ իրավիճակ է այս պահին, արդյոք հանդարտվել է։ Այո, վաղուց հանգիստ է, ահավոր շոկ է, եղանակված է, ընդհանուր առմամբ այսպես հանդարտ է, հանգիստ է, այսինքն այդքան էլ ակտիվ ժամանակատված չէ քաղաքական ժամանակ։ Ինչ կլինի հետագայում կտեսնենք։